Պաշտպանության նախարարությունից հայտնում են, որ հունվարի 27-ին ժամը 22-ի սահմաններում սահմանի հյուսիսարևելյան հատվածում մի քանի անկանոն կրակահերթ է արձակվել ադրբեջանական կողմից, որոնց հայկական ստորաբաժանումները չեն պատասխանել։ Սրանով հայկական կողմը նաև հերքել է Բաքվի պնդումները, թե այդ հատվածում հայկական դիրքերից կրակել են ադրբեջանցիների ուղղությամբ։ Ադրբեջանի կողմից բռնազավթված Վարանդայի, Ֆիզուլիի շրջանում Արցախի փրկարարներն այսօր հայտնաբերել ու տարհանել են ևս մեկ հայ զինծառայողի աճում։ Նրա ինքնությունը կպարզվի դատաբժշկական փորձաքննությունից հետո։ Զինված ուժերի կազմավորման օրվա առիթով երրորդ նախագահ Սերժ Սարգսյանն ու կուսակիցները այցելել են Սարդարապատի հուշահամալիր։ Սարգսյանն ասել է, որ մոտ օրերս կարձագանքի արցախյան հակամարտության բանակցությունների մասին Նիկոլ Փաշինյանի հայտարարություններին։ Արցախում տեղակայված ռուսական խաղաղապահ ուժերը անօթաչու թռչող սարքերի միջոցով իրավիճակի դիտարկում են իրականացրել Լեռնային Ղարաբաղի սահմանազատման գծի երկայնքով։ Վրաստանի և Ռուսաստանի միջև ուղիղ չվերթների բացակայության պայմաններում Georgian Airways-ը հունվարի 28-ին Թբիլիսիից Մոսկվա և հակառակ ուղղությամբ չարտերային չվերթ իրականացնելու թույլ տվություն էր ստացել։ Բոլոր տոմսերը սպառված էին, բայց այսօր ուղիղ չվերթ չի իրականացվել։ Օթանավը Մոսկվա է հասել Երևան միջանկյալ վայրեջքով։ Միացյալ Նահանգների նախագահ Ջո Բայդենը վերջին շաբաթների ընթացքում երրորդ անգամ զրուցել է Ուկրաինայի առաջնորդ Վլադիմիր Զելենսկիի հետ։ Բայդենը կրկին հաստատել է, Միացյալ Նահանգների պատրաստակամությունը իր դաշնակիցների և գործընկերների հետ ամբողջ վճռականությամբ արձագանքել, եթե Ռուսաստանը կրկին ներխուժի Ուկրաինա։ Եվրոանձնաժողովի ղեկավար Ուրսուլա ֆոն դեր Լայենը հայտարարել է, որ արևմտյան երկրները չեն բացառում Ուկրաինա-Ռուսական հնարավոր ներխուժմանը պատասխանելու որևէ տարբերակ, այդ թվում Ռուսաստանի անջատումը տեղեկատվության փոխանցման միջազգային միջբանկային SWIFT վճարային համակարգերից, ինչպես նաև պատժամիջոցներ հյուսիսային հոսք երկու գազատարի դեմ։ Գերմանիայի կառավարությունը երկրից հարտակցել է Մյունխենում ռուսական հյուպատոսության աշխատակցին, նրանք ասկացում են լրտեսության մեջ։ Թուրքիայում կորոնավիրուսի համավարակի տարածումից ի վեր վարակման ամենամեծ թիվն է գրանցվել, գրում են տեղական լրատվամիջոցները։ Մեկ օրվա ընթացքում 82 000-ից ավելի դեպք է գրանցվել։